25 պլյուս։ Բոլորին ողջույն կամ բարև։ Ուզում եմ քեզ երկու հատ հարց տամ, բոզի տղա Փաշինյան Նիկոլ։ Դու ինչու ես մտածում կամ ինչու ես համոզված, որ դու իրավունք ունես, կներեք, որ սենց եմ խոսում, որտեվ գլուխս շատ փիս ցավում է։ Դու իրավունք ունես մի ողջ ազգի մատաղ սերնդի իբր թե կրթես։ Ի՞նչ է նշանակում քո այսօրվա խոսալը կամ քո այսօրվա բառերը։ Ես հասկանում եմ դու ինչ նպատակով ես այդ ամեն ինչն ասում, քանի որ ամեն մեկը միշտ խոսում է նրանից, ինչի մեջ ինքը թաթախված է։ Քո նման բոզի տղան, ես ուզում եմ, որ այսքանը հասկանան, լսեն, հասկանան մարդիկ, ովքեր իրանց դոշերը ճղելով պաշտպանում են սրա էս կալիբրի բոզի տղուն։ Մի ելույթիդ մեջ ասում ես գենդերային ուղղվածությունը ծիծակ կոշիկներ հագնելը, որ մենք մեր երեխեքին ստիպում ենք այտենց դաստիարակվել, դա սխալ է։ Մեր մատաղ սերունդը պետք է կրթվի, որ գենդերային ուղղվածության մեջ ինքը ունենա դիրքորոշում։ Այսինքն քո նման բոզի տղեն Փաշինյան Նիկոլ փորձում է հայ հանրության, հայ ընտանիքի ավանդապաշտ ընտանիքի մեջ մտցնել ինչ-որ միտք, որ երբ որ մարդը ամուսնանում տղա է ունենում, ու այդ տղուն ասում է՝ բալես, մեծացի, լավ մարդ դառի, ընտանիք կազմի, ես էլ իմ թոռներով ուրախանամ, որ իմ ու քո սերունդը շարունակող լինի։ Դա սխալ է քո ասելով, Փաշինյան Նիկոլ։ Երբ որ հերը իր տղուն ասում է այդ գոմիկների հետ ընկերություն մի արա, դա սխալ է Նիկոլ Փաշինյանի պնդմամբ։ Երբ որ հայ նամուսով թասիբով տղեն գոմիկին ասում է բոզի տղա, մյուս անգամ քեզ չտենամ ականջող կախած կամ կաբլուկներով տրանսգենդերի ղայդա իմ փողոցով քայլես։ Դա սխալ է Փաշինյան Նիկոլի ասելով։ Ու այդ ամեն ինչը հայ հանրությունը պետք է ինքը իր մեջ ձևափոխի ըստ Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի կրթական ծրագրի։ Էդ ես դու, Նիկոլ Փաշինյան։ Կամ որ դու ասում ես քրեական ենթամշակույթը, ցիտում եմ քո նման բոզի բալին, վերաթուլացնում է մեր տղաների կամային արտահայտությունը, կամքը մեր ջահել տղեքի։ Ո՞նց է քրեական ենթամշակույթը թուլացնում մեր հայ տղեքի կամքը կամ կամային արտահայտումը։ Դու, Փաշինյան Նիկոլ, լինելով հանրաճանաչ գաղութի բոզ, գաղութում բոզություն արած, սրա նրա վրա հոդված գրող, դու մտածում ես, որ քո խելապակաս մտածելակերպը կարաս բերես փաթաթես մի ողջ ազգի մատաղ սերնդի վզին։ Դուք կարայիր խոսայիր նամուսից, պատվից, արժանապատվությունից, եթե դու կարողանայիր գոնե Աշոտիկին նորմալ դաստիարակեիր։ Բայց չէ, պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Քո տղացուն, տղեն չէ, տղացուն, քո նման մեծացել է բերնից բոզ։ Պարզ օրինակ՝ զոհված զինծառայողի մորը դատի տալը։ Այսինքն այն որ չնայած դու երբ ես փողոց իջել, դու երբ փողոց իջել ես, փողոցի տղեկը հանել դրել են բերանդ։ Քո հետ, Փաշինյան Նիկոլ, շատ սխալ է փողոց իջնելուց խոսալ, կռվից խոսալ, ճիշտ ու սխալից խոսալ։ Սխալ եղած տեղը տղեն ամոթ չի, որ ասում է՝ կներեք, ախպեր, սխալ եմ եղել։ Բայց քո ձևակերպմամբ դու փորձում ես մատուցես մեր հայ հանրության մեջ այնպես միտք, որ տղեն, երբ որ իջնում է փողոց կամ իր հասակակցի կամ մեկ այլ տղայի հետ ունենում է մի թեթև լեզվաբանական կամ ինչ-որ վիճաբանություն, այդ տղեն իրավունք չունի ասի՝ ախպեր, ընկեր ջան, հələ մի հատ կարաս ինձ բացատրես, ինձ խի ես վիրավորում։ Այս աշխարհում կա ճիշտ ու սխալ, այս աշխարհում կան անուշ ապերներ, այս աշխարհում կան հարգված տղեկ, այս աշխարհում կան նեղություն քաշած, տարիներով նեղություն քաշած, նեղության մեջ ապրած տղեկ, ում շնորհիվ աշխարհի տարբեր երկրներում չի թևածում կամ բարգավաճում չակերտներով բեսպրիձելը։ Քո մտածելակերպով, Փաշինյան Նիկոլ, հայ տղուն երբ որ մեկը ինչ-որ բան ասում, ինքը պիտի վազելով էդ հա, ասի՝ միլիցա ձաձա, ինձ են անուշ ապերը ասեց, որ ես քխ տղա եմ, արի գնանք իրան բռնի ծեփի ասֆալտին։ Ու քո նման բոզի տղուն, ցավոք սրտի, ինչ որ միտեղ երևի, երևին մեծատառով։ Այսօրվա պահի դրությամբ, չգիտեմ էլի, поддержка են անում որոշակի անուշ ապերներ։ Ոչ մի ծնող, պոռնիկի ծնունդ Փաշինյան Նիկոլ, չի ուզում, որ իր երեխեն գնա վատ ճանապարհով, գնա դառնա, չգիտեմ էլի, քո ասած քրեական ենթամշակույթի տարր։ Բայց от тюрьмы, от больницы не заикайся։ Էդի ասա թո թարգմանեն, բոզի բալա։ Դու փորձում ես քո ճղճիմ կանացի այն պոռնիկին, այն չեմ ուզում շատ կոպիտ բառեր ասեմ, որտեվ ուղեղս եռում ա, գլուխս էլ ցավում ա։ Պոռնիկին, այն բոզի տրուսիկին հատուկ, այն տրուսիկի ռեզինին հատուկ բոզի տղա հոգեբանությունը բերես փաթաթես մեր մատաղ սերնդի մեծացող տղեքի վզին։ Ասեք, հասկացնես, որ տղեկ, դա քխ ա։ Տղեկ ջան, որ հանկարծ ճիշտ ու սխալի բազար կլինի, մի կայնեք, ձեր նամուսին, թասիբին տեր մի ելեք, ձեր ընկերոջ նամուսին տեր մի եղեք, այդ ես դու, բոզի տղա։ Հիշի պոռնիկի ծնունդ, աշխարհի գերհզոր տերություններում նույնիսկ հենց պետական համակարգը հիմնված է անուշ ապերների դաբրոյի վրա։ Անուշ ապերների հետ կոմպրոմիս գտնելու կամ մի հայտարի գալու գործոնի վրա, այլ ոչ թե քո նման գաղութի բոզ պոռնիկի տղու բեսպրիձելի վրա։ Դու կարայիր խոսել այդ ամեն ինչից, եթե դու էլեմենտար ունենայիր ճիշտ կադրային քաղաքականություն։ Այսօր եմ Facebook-ում տեսել։ Ներքին գործերի նախարարի տեղակալը առանց չափազանցնել, Արիանա Հովսեփյանն էր կիսվել իր էջով։ Մատը մինչև քոքը քիթը բլխորելով գալի մոտենում է լրագրողներին ու չէ՞լ դադարում է քիթը քանդել։ Ինքը կոչվում է ներքին գործերի Նիկոլի նշանակած Տոզդոևնա Արփինեի ներքին գործերի նախարարի տեղակալ։ Խլնքոտների եւ պլնջոտների ղեկավարություն։ Ոմն պոռչի ծնունդ, ով ժամանակին հանդիսանում էր Հայաստան դաշինքի անդամ, Գեղամ Նազարյանը, ուրանալով իր սեփական հարազատ որդու արունը, հայտարարություն անում, ասում է, Արցախի շարժումը անվանակոչելուց առաջ պետք է սկսել նաև Կարսի ազատագրման շարժումը։ Պոռնիկի տղա, Գեղամ Նազարյան։ Եթե քո նման բոզի բալեն կոչվում է ծնող, եթե քո նման պոռնիկի ծնունդը քայլ անելով ինքը թքում է իր տղու, չգիտեմ, էլի են ամենասուրբ են գերեզմանի ու հիշատակի վրա, ապա հայերի մեջ կան հազարավոր հայեր, ովքեր քեզնից ավելի բարձր են գնահատում քո տղու հիշատակը։ Իսկ ձեր նման պոռնիկի ծնունդները, ովքեր այսօր ուրանում են իրանց երեխու արունը, երեխու գերեզմանը, երեխու մահվան պատճառ դարձած պոռնիկի տղուն ասում են պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, դուք շատ նույն հեշտությամբ կարաք եւ հայրենիք ուրանաք, եւ ծնող ուրանաք, եւ երեխա արդեն ուրացել եք։ Ձեր համար սրբություններ չկան։ Ձեր համար սրբությունների այն բան չկա, էլի։ Չափանիշներ, որ ասենք գալիս եք, հասնում եք ըտե ու ստոպ եք տալի, ասում եք՝ չէ, ախպեր, դալշը քխա։ Մենք ազգովի եկե հասել ենք այն օրին, որ երկրի առաջի դեմք կոչվող բոզի տղեն նստած ինչ որ կառավարական նիստի ժամանակ մի խումբ խլինքազավառ պոռնիկի բալեկի հետ, բառիս բոլոր իմաստներով, ասում է քրեական ենթամշակույթի տարրը դա ապազգային տարր է։ Է։ Հասկացնելով մատաղ մեր սերնդին, ասում է, տղեկ ջան, որ կոնֆլիկտ կունենաք փողոց իջնելուց, դպրոց գնալուց, չգիտեմ, համալսարան գնալուց, երբ որ ձեզ մեկը կասի աչքիդ վերևը ունք կա, կամ կասի արա մի հատ հələ սիրուն քայլի, քո քայլելը իմ դուրը չի գալի։ Դու քեզ արժանավայել մի պահի տղու պես։ Ֆռասը դուրդ չի գալի, մի նայ, այդպես մի ասա, վազի ոստիկանություն, էտա Տոզդոևնայի հիմնարկ։ Ու ասա, պարոն կին նախարար, ես եկել եմ բողոք գրեմ, սրան ինձ դրդելն ու բրդել ա գաղութի բոզ Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ հասկանամ, չէ, այսինքն ոչ մի բան չեմ ուզում հասկանալ։ Ինչ պետք է արդեն հասկացել եմ։ Կոնկրետ իմ համար։ Կոնկրետ իմ համար ես ինչ պետք է հասկացել եմ, որ հայաստանյան հասարակության մի մասը ուղղակի հիվանդ է։ Ով ոնց կուզի, թող հասկանա այս իմ խոսքերը։ Եթե մարդիկ կարան ուրանան ամեն ինչ, ուրանան բառիս իմ բոլոր իմաստներով ամեն ինչ, խելքը տալով իրանց որկրամոլությանն ու չգիտեմ էլի, լափին ու չգիտեմ համերգներին ու ես իմ տրանսգենդեր բռնելուն տեցի կռուգից տանել դոմփելուն, մարդիկ կարան գաղութի բոզին դիմեն վարչապետով։ Չգիտեմ։ Այստեղ խոսելը հաստատ ավելորդ է։ Ավելորդ է նաև այն փաստը, որ Նիկոլին քֆուր անելն էլ է ավելորդ։ Մարդիկ քֆուր են անում մեկին, որ այդ դիմացինը վիրավորվի ու ասի ինքը իր մեջ, ասի, արա, կարող է մի բան սխալ եմ անում, ես ինձ խիա քֆուր անում։ Երեկ չէ մյուս օրն էլ խոսալուց մեր հայ տղեկից մեկն ասում է, Սերժի Քոչարյանի վախտով տենում եք, որ խոսացող չկար, Նիկոլը սաղի բերանը լեզու դրեց։ Հենց հետաքրքիր է, էլի, Սերժի Քոչարյանի վախտով Սերժը կամ Քոչարյանը, լինելով երկրի առաջի դեմք, երբևիցե կասեին, որ, չգիտեմ, գենդերային ուղղվածությունը դա պիտի ազատ կամքի արտահայտում լինի Հայաստանում, որ հերը իրավունք չի ունենալու տղուն ասի, արա այ անասուն, էս գոմիկների հետ ընկերություն մի արա։ Սրանք ոռից շինվող բոզի բալեք են։ Ես քեզ չեմ պահե մեծացրել, որ դու դառնաս գոմիկ։ Ես ուզում եմ, որ իմ տղեն մնա հայ, իր հոգով, սրտով, ավանդապաշտությամբ։ Չէին ասի, չէ՞։ Դե հետո համեմատական անցկացրեք, ասեք, նախկիններն են մեղավոր։ Այո, ես էլ եմ ասում, նախկինները շատ բանի մեջ են մեղավոր։ Նախկինները մեղավոր են ամենաշատը այն բանի մեջ, որ այսօրվա մեր սերնդի գերակշիռ մասը անգրագետ է։ Այ դրա մեջ մեղավոր են։ Իսկ եթե առաջ ես փորձում էի Նիկոլ Փաշինյան բոզի տղու էջի տակ կոմենտ գրեի, ին վրա իբր թե չուզենալով հրավիրել ուշադրություն, որ մեկը մտնի քֆուր գրի, մեկը հիմի հեչ վեճս չի։ Հենց նույն Նիկոլ Փաշինյանի ելույթները թոնային նիկոլապաշտ մասսան։ Թոնային նրանք, ովքեր ասում էին, պարոն վարչապետ, երեխուս կորցրի, քեզ քթա, քեզ չեմ ուզում կորցնեմ։ Հաց լինի 1000 դրամ, ես Նիկոլին եմ ընտրելու։ Ընտրեք։ Ընտրեք, հարգելի հայեր ջան, ընտրեք։ Ես դեմ չեմ։ Ընտրեք, բայց հետո չբողոքեք, ասեք, իմ տղեն դառավ գոմիկ, իմ աղջիկը դառավ լեզբո։ Իմ տղեն փոխանակ ընտանիք կազմի, ավանդապաշտ ընտանիք կազմի, երեխա ունենա, իմ սերունդը շարունակի, գնաց դառավ գյոթվերան։ Իմ աղջիկը դառավ, չգիտեմ, դլո հոտոտող, ուղղահայաց ժպիտ լիզող։ Չբողոքեք, Ամեն մեկը տուժում է իր խելքից։ Հələ տենամ էլի։ Նիկոլ Փաշինյանը այդ գենդերային ուղղվածությունն որ կա, էդի ազգային ժողովի ընդդիմությանն էլ ա վերաբերվում, ընդ գենդերներ կան էտա, ոչ տրադիցիոն ուղղվածության։ Ես վայ թե քեզ ղրկեմ օտպուսկ, պարոն Փաշինյան։ Քեզ ղրկեմ օտպուսկ, մտնեմ ազգային ժողովի ընդդիմադիր թևի մեջ։ Կարոտցել եմ իրանց, գիտես։ В общем, հələ որ էսքան ա։ Արի։ Հələ որ էսքան ա, բոլորիդ լավ օր։